Քրիստոս հստակ պատգամ տվեց իր աշակերտներին, իր առաքյալներին, 12 առաքյալներին, ոչ թե մյուս հետևող այն հսկա բազմության, որ գալիս էր իր ետևից, այլ հատուկ ընտրված 12 առաքյալներին կանչեց և նրանց տվեց իշխանություն Սուրբ Հոգուց, փչեց նրանց վրա Սուրբ Հոգին և տվեց այդ իշխանությունը մեղքերը ներելու և ասաց, ում որ ներեք երկրի վրա, ներված կլինի երկնքում, ում որ կապեք, կապված կլինի, ում որ արձակեք, արձակված կլինի երկնքում. Երբ որ գնում ենք որևէ մի հոգևորականի առջև, ծնկում ենք, խնդրում ենք թողություն տա մեզ, այս կամ այն մեղքի դիմաց, անպայմանորեն թողությունը կատարվում է։ Կարևոր չի, թե ինչ կյանքով, ինչ վարքով, ինչ բարքով է ապրում տվյալ հոգևորականը։ Կարևոր է այն իշխանությունը, որ օծմամբ տրվել է նրան։ Այդ իշխանությունն է, այդ զորությունն է, Աստված է, որ թողություն է տալիս։ Որ մեսցի մարդասերն Աստված և թողություն շնորհեսց է, ուրեմն թող ողորմի և թող թողություն տա մարդասեր Աստված, ոչ թե ես, այլ մարդասեր Աստված, այսին ոչ թե օծյալ հոգևորականն է թողություն տալիս, այլ Աստված է թողություն տալիս հոգևորականի միջնորդությամբ և ներկայությամբ, իբրև օծյալ պաշտոնյան և ներկայացուցիչը Աստուծո։ Ուրեմն դրա համար շատ կարևոր է օծյալի ներկայությունը և առկայությունը այս խորհրդի կատարման ժամանակ։